Ի տարբերություն ռինոպլաստիկայի, սեպտոպլաստիկայի ժամանակ միայն վերականգնում է քթային շնչառությունը, այսինքն չի փոխվում քթի արտաքին էսթետիկ տեսքը։ Իսկ երբևէ պատկերացրել եք, թե ինչ է տեղի ունենում սեպտոպլաստիկայի ժամանակ վիրահատարանի ներսում։ Ես այսօր դա ձեզ ցույց կտամ։ Նախավիրահատական բոլոր ստուգումները և նախապատրաստումները կատարելուց հետո ընդհանուր անզգայացման տակ վիրաբույժը փոքր կտրվածք է անում քթի մեջ, հասնում միջնապատ, միջնապատի աճառներից ձևավորում գրաֆտեր և տեղադրվում լրացուցիչ ամրություն և ուղղություն տալու նպատակով։ Նաև ուղղվում է ոսկրային միջնապատի մասը և կարվում։ Փոքրացում են խեցիները և դրվում տամպոններ։ Շնչեք և առողջ եղեք։